Herkezdeydi. Herkezdeydi. Amen. Halleluya. Kremeniste borlo komra. Amen. Halleluja. Halleluja. Parkester. Parkester. Amen. Halleluja. Park Tidoche. Park Tidoche. Sidelner. Barriereko. Halleluja. Օրհնյալա մեր Տերը, Փառք Հիսուսին, Հալելույա։ Փառք քեզ Տեր, օ Հզոր Աստված, Հալելույա, Փառք քեզ Տեր։ Բարի երեկո, սիրելիներ, Փառք Տիրոջը, եկեք միանանք ուղի եթերին, տարածենք, մարդիկ միանան, հավաքվենք, խումբը հավաքվի, որպեսզի սկսենք այսօրվա ուսումնասիրության թեման եւ աղոթենք։ Ամեն, ալելույա։ Ալելույա, Փառքեստեր, Փառքեստեր, ամեն։ Ալելույա։ Այսօր շատ հետաքրքիր լինելու ենք, ուսումնասիրելու ենք Սուրբ Գրքի ուսումնասիրության հիմնային սկզբունքները, խոսելու ենք Սուրբ Գրքի ուսումնասիրության հիմնային սկզբունքների մասին։ Ես կարծում եմ, սա շատ կարևոր է, շատ կարևոր է, այո, որպեսզի մենք կարողանանք ընթերցել Աստվածաշունչը, ուսումնասիրել Սուրբ Գիրքը, հասկանալ Աստծո խոսքը, սա շատ կարևոր է, հալելույա։ Դրա համար ասեմ, շատ հետաքրքիր է լինելու, Փառք Տիրոջը, եկեք տարածենք, կիսենք ուղիղ եթերը եւ մարդիկ միանան ու սկսենք այսօրվա ուսումնասիրության նյութը։ Ես մի քանի րոպե շուտ եմ մտել, որ հասցնենք միանանք, հրավիրենք բոլորին, ես քանի մի 3-4 րոպեների ընթացքում, այսինքն ժամանակ արդյունավետ օգտագործելու համար։ Այո, Փառք Տիրոջը, ամեն, հալելույա, Փառք քեզ Տեր, Հալելույա։ Ամեն, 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 բարի երեկո, սիրելիներ, հալելույա, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր միանում են ուղի եթերին, հալելույա, այսօր երկու շաբթի է, եւ մեր մոտ Աստծո խոսքի ուսումնասիրության օր է։ Այսօրերը մենք ուսումնասիրում ենք Աստծո խոսքը, Փառք Տիրոջը, հալելույա, սա շատ կարևոր, Աստծո խոսքը պետք է ուսումնասիրել, որտեղ Աստծո խոսքը կենդանի եւ զորեղա, հոգի եւ կյանքա եւ մեր հավատքի հիմքն է, հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից է, ամեն, հալելույա, Փառք Տիրոջը, դրա համար շատ կարևոր է ճանաչել ճշմարտությունը, ուսումնասիրել Աստծո խոսքը եւ ճանաչել ճշմարտությունը, որտեղ այն խոսքը, որ մենք հասկանում ենք, հանդիսանում է մեր հավատքի հիմքը, ինչպիսի խոսք մենք ճանաչենք, ինչպիսի մենք ճանաչենք Աստծո խոսքը, ունենալու ենք այդպիսի հավատք եւ ունենալու ենք այդպիսի կյանք։ Դա նա շատ կարևոր է, ճիշտ կարդալ Աստվածաշունչը, կարդալ եւ ճիշտ հասկանալ, ամեն, եւ մենք խոսելու ենք այսօր սկզբունքների մասին, Փառք Տիրոջը, ամեն, եկեք աղոթենք, մինչև խումբը կմիանա, մինչև կտարածենք ուղի եթերը, եկեք աղոթենք, խնդրենք Սուրբ Հոգուն, որ առաջնորդի մեզ, նա եկել է մեզ առաջնորդի ամեն ճշմարտության մեջ, գալիքները մեզ հայտնի, Հիսուսից վերցնի եւ մեզ փոխանցի, եւ մենք կարիք ունենք հայտնության երկնքից, գիտեք, Աստծո խոսքը ուսումնասիրելու համար, Աստծո խոսքը հասկանալու համար հայտնության կարիք ունենք, դրա համար եկեք աղոթենք, եկեք լուրջ վերաբերվենք այս աղոթքին, այո, եկեք խնդրենք եւ շնորհակալություն հայտնենք Սուրբ Հոգուն, նա եկել է, նա եկել է, որ առաջնորդի մեզ, եկեք գնահատենք Սուրբ Հոգու ծառայությունը, հա,
շնորհակալություն հայտնենք, այո, գնահատենք, շնորհակալությունը դա գնահատել է, շնորհակալությունը դա հավատք է։ Այո, եւ խնդրենք, որ նա մեզ առաջնորդի, բացենք մեր միտքը, մեր սիրտը, մեր հոգևոր հասկացողությունը, որ այս երեկո ստանանք հայտնություն երկնքից։ Փառք Տիրոջը, աղոթենք, հայր, շնորհակալ ենք քեզնից, գոհանում ենք քո բոլոր օրհնությունների համար, քո բարության համար, քո հավատարմության համար, քո անսահման սիրո համար, այս հրաշալի օրվա համար, ամեն, շնորհակալ ենք, շնորհակալ ենք այս հնարավորության համար, քո խոսքը ուսումնա սիրելու այս հնարավորության համար, իրար հետ հաղորդակցվելու այս հնարավորության համար, շնորհակալ ենք, շնորհակալ ենք Սուրբ Հոգի, շնորհակալ ենք Աստծո խոսքը ճանաչելու այս հնարավորության համար, եւ գիտենք, որ դու եկել ես մեզ առաջնորդես ամեն ճշմարտության մեջ, գալիքները մեզ հայտնես, Հիսուսից վերցնես ու մեզ փոխանցես։ Մենք բացում ենք մեր միտքը, մեր սիրտը, մեր հոգևոր հասկացողությունը, որ ստանանք հայտնություն երկնքից, ամեն, ալելույա։ Փառք քեզ Տեր, Սուրբ Հոգի, շնորհակալ ենք, շնորհակալ ենք քո ծառայության համար, քո օգնության համար, ամեն, շնորհակալ ենք, ամեն, ալելույա, Հիսուսի անունով, ալելույա։ Մենք բացում ենք մեր միտքը, մեր սիրտը, մեր հոգևոր հասկացողությունը, այո, մենք տրամադրված ենք հասկանալ, ճանաչել, առաջնորդիր մեզ այսօր ամեն ճշմարտության մեջ, ամեն, ալելույա, ալելույա։ Հայր, մենք հավատում ենք, որ քո խոսքը կենթանի եւ զորեղ է, քո խոսքը հոգի եւ կյանք է, ամեն, ալելույա, շնորհակալ ենք, մենք ընդունում ենք քո շնորհքի առատությունը եւ արդարության պարգեւը, ալելույա, շնորհակալ եմ յուրաքանչյուրի համար, ամեն մի քրոջս ու եղբորս համար, յուրաքանչյուրի համար, ովքեր միացել են, ովքեր միանում են, ովքեր հետո են նայելու այս եթերը, շնորհակալ եմ, Հայր, Սուրբ Հոգի, բացի նրանց միտքը, Հիսուսի անունով, որ հայտնություն գա երկնքից, որ գա ճշմարտության ճանաչողությունը, հավատքի հաստատությունը, ամեն, Հիսուսի անունով, Հիսուսի անունով, ալելույա, շնորհակալ ենք, փառաբանում ենք քեզ, Հայր, գոհանում ենք քեզից, Հիսուս Քրիստոսի անունով ենք աղոթում, ամեն։ Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, սիրելիներ, ալելույա, օրհնյալ ամեր Տերը, Փառք Հիսուսին, ամեն, մենք պատրաստ ենք ուսումնասիրելու Աստծո խոսքը։ Սերներ, այսօր մեր մոտ երկու շաբթի է, մենք ուսումնասիրում ենք Աստծո խոսքը, եւ այո, ես աղոթում էի եւ իմ սրտում դրված է, այո, ես չեմ մոռացել, մենք աղոթելու ենք երկրի համար, մեր ներկայիս իրավիճակի համար, մենք բարեխոսելու ենք, ամեն, բայց շատ կարեւոր է, որ մենք ուսումնասիրենք Աստծո խոսքը, եւ իմ սրտում դրվեց, որպեսի մենք խոսենք Աստծո խոսքը ճանաչելու սկզբունքների մասին, Աստվածաշունչը, Աստծո խոսքը հասկանալու հիմնային սկզբունքների մասին, շատ կարևոր է, դա շատ կարևոր է, գիտեք, ասեմ, ցավոք սրտի բոլորը չեն ընթերցում Աստվածաշունչը, մտածում են, որ հավատացյալ են, կամ իրենց հավատացյալ են համարում, կամ ուղղակի հավատում են Աստծուն, բայց բոլորը չի, որ ընթերցում են Աստծո խոսքը եւ տեղյակ են Աստծո խոսքից, բայց հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքից, եւ ես ուղղակի քաջալերում եմ բոլորին ուսումնասիրել Աստծո խոսքը, նաեւ շատերը կան, որ ուսումնասիրում են Աստծո խոսքը, այսինքն կարդում են, ոչ թե ուսումնասիրում, բայց Աստծո խոսքը պետք է ուսումնասիրել, կարդում են Աստվածաշունչը, Աստծո խոսքը, եւ ներեցեք, որ ասեմ, վերաբերվում են Աստվածաշնչին, Աստծո խոսքին, գիտեք, սնոտիապաշտորեն, սնոտիապաշտորեն, մարդիկ կան, օրինակ, այս գիրքը ոչ թե կարդում են, դնում են բարձի տակ, հասկանում եք, կամ այս գրքին վերաբերվում են որպես սենց սուր գիրք, մոգական, հասկանում եք, իրանք կարող է վերցնեն, համբյուրեն եւ այլն, ես հիշում եմ, երբ որ ես 92-ին այստեղ պատերազմի մեջ էինք եւ մեր ընտանիքը հավատացյալ էր դարձել եւ Շուշին վերցնելուց հետո հետ դարձանք, ես Աստծո խոսքի երկու բրոշուր էի վերցել դրել գրպանումս, ես այն ժամանակ տեղյակ չէի Աստծո խոսքին, այո, էությամբ հավատացյալ էի, բայց Աստծո խոսքին տեղյակ չէի, այսինքն չէի ճանաչում Աստծուն, չէի ճանաչում Աստծո խոսքը, չէի ճանաչում ճշմարտությունը, բայց հավատում էի, որ կա գերբնական արարած կամ արարիչ, սենց ասած, Աստված, որ ստեղծել է այս ամեն ինչը, եւ հավատում էի,
Եվ ես վերցրել այդ բրոշուրները, դրել գրպանումս, ես կարծում էի ոչ մանչ չի հասկանում, բայց ես հավատում էի դրա մոգական ուժին, որ դա ինձ կպահի։ Եվ շատերը այդպես են վարվում։ Աստծո խոսքը, աստվածաշունչը դնում են բարձի տակ, մտածելով, որ դա կօգնի, կբժշկվեն կամ եւ այլն։ Բայց Աստծո խոսքը պետք է ուսումնասիրել, Աստծո խոսքը պետք է ընթերցել, ուսումնասիրել, հասկանալ, ճանաչել եւ հավատալ, որովհետեւ հավատքը լսելուց է, լսելը խոսքից է, եւ հավատքի համար անհրաժեշտ է հասկանալ խոսքը։ Դրա համար մենք այսօր կուսումնասիրենք Աստծո խոսքը հասկանալու, Աստվածաշունչը հասկանալու հիմնային սկզբունքների մասին։ Սա շատ կարևոր է։ Տեսեք, նաև մի բան։ Այս օրերում, մեր ժամանակաշրջանում, այս համացանցի, այս զարգացվածության այս ժամանակաշրջանում, սա Աստծո խոսքի քարոշչության առատություն կա, մեկնաբանության առատություն կա։ Եվ մարդիկ լսում են, հասկանում եք, ես նկատել եմ, որ եկեղեցիներ կան, հովիվներ կան, արգելում են լսել սրան, արգելում են լսել նրան, ասեմ, բայց դա չի աշխատում, դա չի աշխատելու, որտեղ մարդիկ լսելու են։ Եվ ասեմ, դու շատ ինֆորմացիա ես լսելու, ամենատարբեր ինֆորմացիաներն ես լսելու, եւ շատերը տարակուսած են, ինչու ես քան տարբեր ինֆորմացիաներ, ինչու է մեկը սենց ասում մյուսը, եւ ասեմ, դա նորմալ է, նորմալ է, որովհետեւ ամեն մեկը հավատում է իր ճանաչողության չափով։ Եվ նախանձախնդիր, տեսեք, Պողոս Առաքյալը ինքը նախանձախնդիր էր Աստծուն, եւ ասում է, նախանձավորության կողմից Քրիստոսի եկեղեցին հալածում էի։ Եվ ինքը նախանձախնդիր լինելով, ինքը վստահ էր, որ այդ քրիստոնեական ուղղությունը աղանդ է, հերձվածողություն է, օտարուսմունք է, եւ ինքը ջերմեռանդ նախանձախնդիր հավատացյալ լինելով, ինքը ձերբակալում էր քրիստոնյաներին եւ բանտ էր դնում։ Մենք եկեղեցու պատմության ժամանակաշրջանում գիտենք, որ նույն ձևի վարվել են ինկվիզիցիայի հետևորդները, ինկվիզիցիայի մեջ եղողները, խաչակրած արշավանք կազմակերպողները, դրանց մեջ եղողները, նրանք իրանց համոզմունքներն ունեին եւ մտածում էին, պետքա ոչնչացնել այդ հերձվածողությունը, սպանել, խարույկի վրա այրել, խաչել եւ այլն, այսինքն արմատախիլ անել այդ օտարուսմունքը, բայց այսօր դա չի աշխատում։ Եվ ոմանք դա ինկվիզիցիան անում են այսօր այլ կերպով, ժամանակակից, արգելում են լսել, տաբու են դնում, մեկուսացնում են, բայց դա հնարավոր չի մեկուսացնել։ Եվ քո համար, որպես քրիստոնյա, որպես Աստծո որդի, ասեմ, դու կարիք ունես ճանաչել ճշմարտությունը, յուրաքանչյուրը կարիք ունի, մանավանդ նրանք, ովքեր սովորեցնում են Աստծո խոսքը։ Ես կարծում եմ, բոլորը պետք է քարոզեն ավետարանը, բայց ոմանք կանչված են սովորեցնելու, ոմանք Աստծուց պարգև ունեն, շնորհք ունեն սովորեցնելու, եւ մանավանդ նրանք, ովքեր որ կանչված են սովորեցնելու Աստծո խոսքը, կարիք ունեն իրանց պարզաբանել այս հարցը, գալ ճշմարտության ճանաչողությանը, ուղղակի մեկուսացնելով, արգելելով, դա չի լինի, հասկանում եք, եւ ասեմ, մարդիկ լսելու են, ձեր եկեղեցու հավատացյալները լսելու են, եւ դու որպես քրիստոնյա, դու որպես աստվածաշունչը ուսումնասիրող անձնազուրկ, դու քո համար կարիք ունես համոզվելու, հաստատվելու։ Գիտեք, ոմանց համար հեղինակությունը եկեղեցին է, դա ճիշտ չի։ Ոմանց համար հեղինակությունը հովիվն է, եպիսկոպոսն է, դա ճիշտ չի, առաջնորդն է, դա ճիշտ չի։ Պողոս Առաքյալն ասում էր, ես գիտեմ ում եմ հավատացել, ես գիտեմ ինչին եմ հավատում։ Ցանկացած յուրաքանչյուր քրիստոնյա իր համար պետք է ունենա անձնական համոզվածություն, հաստատություն խոսքի վրա։ Գիտեք, ցավոք սրտի այսօր քրիստոնյաներ կան,
իրանք ճշմարտությունը չճանաչելու պատճառով իրանք անկեղծ հավատացյալներ են, բայց իրանք չեն կարողանում պարզաբանեն։ Հիմա որն է, մեկը սենց ասում, մյուսը սենց ասում, ոնց որ թե սա էլ է ճիշտ ասում, ոնց որ թե նա էլ է ճիշտ ասում, եւ սա է ճիշտ, եւ նա է ճիշտ, բայց չի կարա սա էլ լինի ճիշտ, նա էլ լինի ճիշտ, բայց երկուսն էլ ճիշտ են ասում։ Գիտես, քեզ պետք է պարզաբանում, քեզ պետք է պարզաբանում, եւ որպեսի դու կարողանաս պարզաբանել այդ հարցերը, քեզ հիմքեր են պետք, սկզբունքներ են պետք, հիմնային սկզբունքներ են պետք, ինչպես ուսումնասիրել Աստծո խոսքը, ինչպես կողմնորոշվել Աստվածաշունչը ընթերցելուց։ Գիտեք, սա շատ կարևոր է։ Գիտես, եթե մարդ, ով որ աշխարհագրական կողմնորոշում չունի, երբ որ ընկնում է մի հատ անծանոթ միջավայր, ինքը չի իմանում որտեղ է, ինքը կորչում է, հասկանում եք, դրա համար քեզ պետք է կողմնորոշվել։ Եվ ցանկացած, նույնիսկ կենթանիներն են կողմնորոշվում, բնազդաբար նրանք իրանց տան ճանապարհը գտնում են, Աստվածաշունչում այդպիսի խոսք ասում է, անասունը իր մսուրը ճանաչում է, բայց իմ ժողովուրդը, իմ ամնով կոչված ժողովուրդը իր տիրոջը չի ճանաչում։ Եվ դրա համար շատ կարևոր է ճանաչել Աստծուն, ճանաչել տիրոջը, ճանաչել Աստծո խոսքը եւ ունենալ ճշմարիտ հավատք։ Դրա համար պետք է ուսումնասիրել Աստծո խոսքը, պետք է ընթերցել Աստծո խոսքը, պետք է ուսումնասիրել, հարցեր տալ եւ այդ հարցերի պատասխանը գտնել։ Ասեմ մի քանի հիմնային, մի քանի սկզբնական սկզբունքներ ասեմ։ Աստվածաշունչը Աստծո խոսքն է, այո, տեսեք, Աստվածաշունչը դա, այո, Սուրբ գիրք է, դա Աստվածաշունչը եւ մեր հավատքի հիմքն է, ավելի ճիշտ է, մեր հավատքի հիմքը, ես ասել եմ բազմիցս ու իմ այլեմ ասում, Քրիստոսն է։ Երկրորդ Կորինթացիների թղթու Պողոս Առաքյալը ասում է, թե առաջի Կորինթացիների երրորդ գլխում կարծեմ, առաջի Կորինթացիների երրորդ գլխում ասում է, ոչ մեկը չի կարա այլ հիմք տնի, բացի նրանից, որ դրված է, որը, որն է Հիսուս Քրիստոս, առաջի Կորինթացիների երրորդ գլխի 11 խոսքն է, որևէ մեկը չի կարա այլ հիմք տնի, մեր հավատքի հիմքը Հիսուս Քրիստոսն է, բայց բանանրանում է, որ մենք Քրիստոսին ճանաչում ենք Աստվածաշունչ մատյանը ընթերցելուց, Աստվածաշնչից, մենք Հիսուսին ծանոթացել ենք այստեղից, իհարկե Սուրբ Հոգին մեզ տալիս է հայտնություն։ Հիմա ոմանք գայթակղվում են, ոմանք, տեսեք, Աստվածաշնչի մոտ ինչպես ընթերցենք Աստվածաշնչ, ինչպես կողմնորոշվենք Աստվածաշնչի ընթերցելուց, հասկանում եք, Սուրբ գիրքը 66 գրքերից բաղկացած, նու կանոնական Աստվածաշնչը, անկանոնը ավելի շատ, 77 գրքերից բաղկացած գրադարանը, որտեղ ամենատարբեր ուսմունքն ճշմարտությունը եւ կողմնորոշվելու համար հիմքեր են պետք, հիմնային սկզբունքներ են պետք, որովհետեւ եթե մենք չունենանք այդ սկզբունքները, մենք չենք կարող ճիշտ հասկանալ Աստծո խոսքը եւ ճանաչել ճշմարտությունը։ Դրա համար սիրելն է շատ կարեւոր է ունենալ չափորոշիչներ, եւ սրանք մեզ տալիս է Սուրբ գիրքը։ Ասեմ, ուղղակի տրամաբանությամբ հնարավոր չի դա հասկանալ, ուղղակի, որ ասենք, Սուրբ Հոգին մեզ բացում է, այո, Սուրբ Հոգին մեզ բացում է, Սուրբ Հոգին եկել է մեզ առաջնորդի, բայց կարևորա, որ մենք ունենանք չափորոշիչներ, որովհետեւ եթե դու չունենաս չափորոշիչներ, չունենաս հիմնային սկզբունքներ, դու չես իմանա Սուրբ Հոգին որն է, ինչ առաջնորդում Սուրբ Հոգին, որովհետեւ Աստծո խոսքը ասում է, Սատանան էլ լուսո հրեշտակի կերպարանքով գալիս է եւ ուզում է մոլորացնի, նույնիսկ հրաշքները անում, որ մոլորացնի, ասում է Պողոս Առաքյալն, ասում է, վախենում եմ, ինչպես օձը Եվային խապեց, անո Սատանան էլ ձեզ ավետարանի պարզությունից շեղի։ Ու Գաղատասների թղթում Պողոս Առաքյալը շատ կարևոր սկզբունք է ասում, ասում է, եթե նույնիսկ երկնքից հրեշտակ գա եւ քարոզի են ավետարանից տարբերը, որ մենք ենք քարոզում, մենք սովորեցրեցինք ձեզ, նզովված լինի, չընդունեք, դա ճիշտ չի, դա մոլորություն է։ Շատ սկզբունքային էր Պողոս Առաքյալը այս հարցերում։ Դրա համար շատ կարևոր է ունենալ այդ չափորոշիչները եւ այդ սկզբունքները։ Հիմա
Տեսեք, ոմանք մերժում են Աստվածաշունչը։ Ասելով այնտեղ սխալներ կան, տարաձայնություններ կան, հակասություններ կան եւ իրար չի համապատասխանում, չի բռնում։ Ասեմ, Աստվածաշունչ, երբ որ ասում ենք Աստվածաշունչ կամ Սուրբ Գիրք, դա չի նշանակում, որ ասում ենք անսխալական գիրքա կամ անթերի գիրքա։ Ի նկատի ունենակ, որ ցանկացած լեզվով Աստվածաշունչը դա թարգմանություն է։ Թարգմանությունը բնագրից եւ ցանկացած թարգմանություն ունի սխալներ, բայց դա չի նշանակում, որ նա Աստվածաշունչ չի, բայց չի նշանակում, որ նա մեր հավատքի հիմքը չի։ Սրա համար շատ կարեւոր է, երբ որ ուսումնասիրում ենք Աստվածաշունչը, այո, օգտագործենք մեր հնարավոր թարգմանությունները, ինչքան որ մենք տիրապետում ենք եւ մեր ձեռքին կա, եւ ժամանակակից մեր հնարավորություններ ունենք, որ համաբարբարների միջոցով, բարբարանների միջոցով, տարբեր թարգմանությունների միջոցով կարողանանք ուսումնասիրել Աստծո խոսքը։ Տեսեք, հիմնայինը, որ Սուրբ Հոգին մեզ առաջնորդում է, Սուրբ Հոգին եկելա, որպեսզի մեզ համար բացի ճշմարտություն է, Հիսուսից վերցնի եւ մեզ փոխանցի։ Բայց աղբյուրը, որտեղից մենք սնվում ենք, որտեղից մենք ընթերցում ենք, կարծում ենք, սա Աստծո խոսքն է, Աստվածաշունչն է։ Եվ Աստվածաշունչը պիտի կարողանանք ճիշտ ընթերցել, որպեսզի կարողանանք ճանաչել ճշմարտությունը։ Այսօր ես ուզում եմ խոսել մի քանի կարևոր հիմնային սկզբունքների մասին, ուսումնասիրենք եւ նայենք մի քանի հիմնային սկզբունքներ։ Ցանկացած Աստվածաշնչյան ուսումնասիրության նու սեմինարիայում, դպրոցում եւ այլն դասընթացներում ամենա դասական հիմնային սովորեցնում են, որ պետք է ընթերցել հին կտակարանը նոր կտակարանի լույսի ներքո։ Սա ճիշտ է։ Սա ճիշտ է։ Սուրբ Գիրքը ուսումնասիրելուց ընթերցում ենք հին կտակարանը նոր կտակարանի լույսի ներքո եւ ոչ թե հակառակը։ Ինչի՞։ Որովհետեւ Հիսուս եկավ, ասեց՝ ես եմ ճշմարտությունը, եւ Հիսուսը եկավ, հայտնեց մեզ Հորը, ասելով, որ ոչ մեկը չի ճանաչում Հորը եւ ոչ մեկը չի տեսել Աստծուն։ Դրա համար խաչն է ճշմարտությունը եւ Հիսուսն է ճշմարտությունը։ Բայց սա բավարար չի։ Ինչի՞։ Որովհետեւ սա ճիշտ է, սա բայց լիարժեք չի, սա ճիշտ է եւ ամբողջական չի, որովհետեւ եթե մենք ուզում ենք ուսումնասիրել եւ այս վերցնենք միայն այս չափորոշիչը, որ հին կտակարան ուսումնասիրենք նոր կտակարանի լույսի ձեռքո, նոր կտակարանը ինքը ունի բազմաթիվ հակասություններ եւ տարաձայնություններ։ Եվ ասեմ, եթե մենք նոր կտակարանը ուզում ենք դիտել որպես ավետարան, առնվազն 3 ավետարան կա նոր կտակարանում, նու ասում են, որ ավելի շատ, բայց գոնե 3 ավետարան կարող ենք տեսնել, ասում են 6 ավետարան կա, բայց գոնե եսի նկատի չունեմ Մաթեոս, Մարկոս, Հովանես, Ղուկաս ավետարանները, դրանք ավետարաններ չեն։ Գրված է Մաթեոսի ավետարան, Մարկոսի ավետարան, ավետարանս Մաթեոսի, Մարկոսի, Ղուկասի, ես դա ի նկատի չունեմ։ Մի քիչ խնդրեմ, ուղղակի եկեք մի քիչ ավելի գնանք։ Սա գրքերն են, որոնք ուղղակի եւ նոր կտակարանը, ասեմ, չի սկսվում այնտեղից, որտեղ գրված է մեր Տեր Հիսուս Քրիստոսի նոր կտակարան, այսինքն Մաթեոս ավետարան առաջի գլխից։ Նոր կտակարանը, նոր ուխտը սկսվում է Հիսուսի խաչելությունից եւ հարությունից, որովհետեւ Հիսուսն ասեց՝ «Սա է այն ուխտը, որ ես ձեր հետ կապում եմ, սա նոր ուխտի իմ արյունն է, սա արյունն է իմ նոր ուխտի, որ թափվում է շատերի մեղքերի թողության համար»։ Նոր ուխտը կնքվեց Հիսուսի արյունով եւ նոր ուխտը սկսվեց Հիսուսի խաչելությունից եւ հարությունից։ Եվ դրա համար, եթե մենք վերցնենք, Հիսուսի քարոզը հարությունից հետո տարբերվում է Հիսուսի քարոզից հարությունից առաջ։ Դրա համար, եթե մենք վերցնենք ավետարանները, գոնե 3 ավետարան մենք կարող ենք տեսնել, որոնք տարբերվում են իրարից։ Դա այն է, ինչ որ Հիսուսը քարոզեց, ինչ որ Հիսուսն է սովորեցնում, եւ դա արձանագրված է ավետարաններում, բոլոր ավետարաններում, միջև խաչելությունը եւ հարությունը, որտեղ խաչելությունից եւ հարությունից հետո Հիսուսը 40 օրվա ընթացքում, երբ որ երկրի վրա էր, շատ քիչ բան է սովորեցնում, հիմնային բաներ է տալիս,
եւ Հիսուսի հիմնական ուսմունքը արձանագրված է խաչելությունից առաջ։ Դա երբ որ ինքը եկավ, սկսեց իր ծառայությունը մկրտությունից հետո, միջև խաչելություն, հիմնականում դա է։ Եվ դա այն ավետարանն է, որ Հիսուս ներքարոզում։ Հաջորդը դա 12 աշակերտների ավետարանն է, Հիսուսի աշակերտները, որ քարոզում են այդ ավետարանն է, որ մենք տեսնում ենք Սուրբ գրքում, եւ հաջորդը դա Պողոս առաքյալի քարոզած ավետարանն է, որ արմատապես տարբերվում է Հիսուսի եւ 12 աշակերտների քարոզած ավետարաններից։ Հիմա դու ինչ եմ ես ուզում ասել, ես այդ մասին մի քանի անգամ ասել եմ, բայց ուզում եմ այսօր ավելի սենց բգանք ավելի համակարգային կերպով, որտեղ Աստվածաշունչը ուսումնասիրելու համար համակարգային հասկացողություն է պետք, հիմնային սկզբունքներ են պետք։ Ասեմ, սիրելիներ, սիրելի քույրեր, եղբայրներ, ճիշտ է, որ նոր կտակարանի լույսի տակ պետք է ընթերցել ամբողջ Աստվածաշունչը, հին կտակարանը, բայց մյուս սկզբունքը, որ մենք ուզում ենք տեսնենք, սա է. Նոր կտակարանն էլ պետք է ընթերցել Պողոս առաքյալի ավետարանի լույսի ներքո, թույլ տվեք այսպես արտահայտել, կամ Պողոս առաքյալի քարոզած ավետարանի, ավելի ճիշտ, Պողոս առաքյալի սովորացրած ուսմունքի լույսի ներքո։ Ինչի համար? Այո, դա տարբերվում է, դա ակնհայտ է, այդ տարբերությունը ակնհայտ է, որովհետև երբ որ մենք նայում ենք ինչ եք սովորեցնում, Պողոս առաքյալի ուսմունքը տարբերվում է Հիսուսից ուսմունքից, Հիսուսի քարոզումից տարբերվում է մյուս աշակերտների ուսմունքից։ Դրա համար Պետրոսը նույնիսկ արտահայտում է, մեր Պողոս եղբայրը դժվարիմաց բաներ է սովորեցնում, որ պարզամիտները ծռում են մի խոսքով և չեն հասկանում։ Տեսեք, նույնիսկ Լև Տոլստոյը, մենք գիտենք, որ Լև Տոլստոյը, ռուս մեծ բանաստեղծը, ինքը հավատացյալ անձնավորություն էր, եւ ինքը այսպես է արտահայտում, ասում է, Պողոս առաքյալը խեղաթյուրել է Հիսուսի ուսմունքը, եւ ինքը հանձն էր առել, աշխատություն էր գրում, եւ իր աշխատությունների մեջ, այսինքն փրկել, վերականգնել Հիսուսի ուսմունքը Պողոս առաքյալից։ Մի բանում ինքը ճիշտ էր, որ Լև Տոլստոյը, որ Պողոսի քարոզները արմատապես տարբերվում էին Հիսուսի քարոզներից, ուսմունքից։ Պողոսի ուսմունքը, Պողոսի քարոզած ավետարանը արմատապես տարբերվում է Հիսուսի քարոզած ավետարանից։ Դրանում նա ճիշտ էր, բայց Հիսուսը կանչեց Պողոսին եւ տվեց այդ ավետարանը։ Այս սա շատ կարևոր սկզբունք է, որ մենք հասկանանք։ Մենք մեր հաջորդ ուսումնասիրության հաջորդ անգամներում կնայենք, ինչպես Պողոսը եկավ, եւ սա շատ կարեւոր է, այսօր ինչ որ հնարավոր է կսովորենք, կնայենք եւ կտեսնենք Պողոսի, մենք գիտենք դա Դամասկոսի ճանապարհում, երբ որ Պողոսը, Հիսուսը Պողոսին կանչեց ծառայության, եւ այն ընթացքը, որ Պողոսը ունեցավ, եւ եկեք հիշենք Գաղատասների թղթում Պողոս առաքյալը այդ մասին արձանագրում է, Գաղատասների առաջի երկրորդ գլխով, ասում է, երբ որ Աստված կանչեց, ես մարմնի արյան հետ հաշվի չնստեցի եւ չգնացի նրանց մոտ, ովքեր սյուներ էին կոչված, հա, չգնացի աշակերտների մոտ, Հովանեսի, Հակոբոսի, Պետրոսի եւ այլն, այլ գնացի Արաբիա, եւ Տիրոջից սովորեցի։ Տեսեք, սա անապատ գնացի, անապատ Արաբիա, արաբական անապատ գնաց, այս որտեղ գնացել էր Մովսեսը, որտեղ գնացել էր Եղիան, հասկանում եք, Պողոսն էլ ինքը գնաց եւ Տիրոջից բաներ, եւ մենք տեսնում ենք Պողոս առաքյալի ուսմունքների մեջ, ասում է, այն որ ես Տիրոջից առա, բաներ կա, ինքը հստակ ասում է եւ ասում է, այն որ ես Տիրոջից առա, եւ Պողոս առաքյալի քարոզած ավետարանը արմատապես տարբերվում է աշակերտների քարոզած ավետարանից։ Եկեք ընթերցենք աշակերտները ինչ էին քարոզում, 12 աշակերտները, եւ նախ Հիսուսը չէր սովորեցնում խաչի մասին, որտեղ խաչի վրա տեղի ունեցածի մասին, Հիսուսը իրականացրեց մեր փրկությունը։ Տեսեք, Հիսուսը փրկության ավետարան չէր քարոզում, Հիսուսը չէր քարոզում փրկության ավետարանը, խաչի քարոզությունը որպես փրկության ավետարան։ Հիսուսի քարոզած ավետարանը դա արքայության ավետարան էր,
Եվ այն ինչ որ աշակերտները հասկանում էին, նրանք մտածում էին, որ Հիսուսը պետք է թագավոր դառնա, այո, եւ հաստատի Իսրայելի թագավորությունը։ Դրա համար այն աշակերտների մայրը եկավ, ասեց, երբ որ դու գաս քո թագավորությունով, իմ որդներից մեկը աջ կողմից մտնի, մյուսը ձախ կողմից մտնի, երբ որ գործ կառակելոցում Հիսուսը եկավ աշակերտներին, աշակերտները նորից հարցրեցին, նրանք հուսահատվել էին, որ Հիսուսը խաչվել էր, բայց հարությունից հետո երբ որ եկավ Հիսուսը, ասին այս ժամանակի մեջ պետք է հաստատես Իսրայելի թագավորությունը գործ կառակելոց առաջի գլուխ։ Հիսուսը ասեց, ձեզ չի վերաբերվում ժամերի ժամանակները։ Հասկանում եք, աշակերտների ուշադրությունը այն ինչ որ Հիսուսը սովորացրել էր, այն ինչ որ քարոզել էր, նրանք պատկերացնում էին, հասկանում էին, որ Իսրայելի թագավորությունը պետք է հաստատվի, եւ Իսրայելի թագավորության միջոցով մյուս ազգերը պետք է օրհնվեն, ոնց որ Աբրահամին ասված էր, եւ նրանք էլպես էին, եւ մտածում էին Հիսուսը, որ գրել էին հենց հրեաների թագավոր, ու հենց այդպես էլ բառացիորեն հասկանում էին, որ դա ֆիզիկական Իսրայելի թագավորությունը պետք է լինի, Հիսուսը Իսրայելի թագավորն է ֆիզիկական, եւ ինքը պետք է կործանի մնացած հռոմեական գերությունը պետք է կործանի, եւ Իսրայելը պետք է բարձրանա ազգերի վրա, եւ Իսրայելի միջոցով Աստծո արքայությունը պետք է հաստատվի երկրի վրա։ Ահա այն ասենց կարճ այն մտածելակերպը, որ ունեին 12 աշակերտները Հիսուսի քարոզից սովորածրածից հետո։ Հետո հաշվի առնենք, որ Հիսուսը սովորեցնում էր, օրինակ, ներման մասին, Հիսուսը սովորեցնում էր, ներեցեք, որ ձեր ներեցեք, որպեսի ձեր հանցանքներն էլ ներվի, ինչպես դուք ներեք, այնպես էլ ձեր հանցանքները կներվի։ Մենք տեսնում ենք, որ սա ավետարան չի, որովհետև մենք չենք ներում, որ ներվենք, մենք ներում ենք, որովհետև ներված ենք։ Այդ մասին հետո սովորեցնում է Պողոս առաքյալը Եփեսացիների թղթում, Կողոսացիների թղթում, ներում ենք, ինչպես Աստված էլ Քրիստոսով մեզ ներեց, բայց Հիսուսը չէր կարող իր կյանքի ընթացքում, երբ որ քարոզում էր, քարոզել դա, որովհետև ինքը դեռ չէր խաչվել, հարություն չէր առել, եւ մարդկանց մեղքերը ներված չէին, այսինքն այն ինչ որ Հիսուսը քարոզում էր, դա բնական էր, նա օրենքի տակ լինողներին քարոզում էր օրենք։ Տեսեք, Հիսուսը քարոզում էր լեռան քարոզը, Մատթեոս 5:6-7 գլուխները։ Եվ ինչ էր լեռան քարոզը, միթե դա ավետարան էր, ոչ, նա խստացրեց օրենքը, որպեսզի մարդիկ հասկանան, որ հույս չդնեն օրենքի վրա, որպեսզի նրանք չկարչեն օրենքից եւ հույս չդնեն, որ ինչ որ երբևէ կարող են օրենքը կատարելով արդարանալ Աստծո առաջ, որ լրիվ հույսները կտրեն, որպեսզի գան Քրիստոսին։ Եվ ինչպես Հիսուսը սովորեցնում էր, ասում է, դուք քննում եք գրքերը եւ մարգարեները, որպեսզի նրանցով կյանք ունենա, բայց նրանք ին մասին են ցույց տալիս, բայց դուք չեք գալիս ինձ, որ կյանք ունենաք։ Հիսուսը կատարեց փրկությունը, Հիսուսը կատարեց փրկագնումը, Հիսուսը մեռավ մեր մեղքերի համար, հարություն առավ մեզ արդարացնելու համար, բայց այդ մասին մեզ սովորեցրեց Պողոս առաքյալը։ Տեսեք, նայեք աշակերտների, մնացած աշակերտների քարոզները, նայեք Ստեփանոսի քարոզը Հիսուսի հարությունից հետո, նայեք Պետրոսի քարոզը, մյուսների քարոզը, ինչ էին նրանք քարոզում։ Այն Հիսուսը, որին դուք խաչեցիք, Աստված նրան տերել արեց, օծյալեր արեց, բայց դուք նրան խաչեցիք, հասկանում եք, հայրենին սպանող, մարգարեներին սպանող եւ այլ, ինչ խոր բան կար սրա մեջ, հասկանում եք, խաչի քարոզությունը, ինչ կատարվեց խաչի վրա, խաչի իրողությունը, հարության իրողությունը, խաչի խորուրդը մեզ հայտնեց Պողոս առաքյալը, հասկանում եք, մեզ ցույց տվեց Պողոս առաքյալը, Պողոս առաքյալը ցույց տվեց, որ մենք նոր մարդ ենք Քրիստոսով, նոր մարդու գաղափարը Պողոս առաքյալն ա վերում, հասկանում եք, եւ ընդհանրապես եկեղեցու գաղափարը, եկեղեցու սկզբունքները, եկեղեցու ստրուկտուրան եւ Պողոս առաքյալն ա վերում, հասկանում եք, ինչ արեց Պետրոսը, միթե գործ կառակելոց երրորդ գլխում դա եկեղեցին ստեղծվեց, եկեղեցին նրանք քարոզում էին Աստծո խոսքը, մարդիկ ապաշխարեցին, միացան, հա, հավատացյալներին, հավատացյալների բազմությունը աճում էր, շատանում էր, բայց եկեղեցին որպես կառույց, եկեղեցու կառուցվածքը, համակարգը, ստրուկտուրան դա բերեց Պողոս առաքյալը,
առաքյալներ, մարգարեներ, ավետարանիշներ, վարդապետներ, հովիվներ եւ շատ բաների մասին, որի մասին խոսում է Պողոս առաքյալը։ Իհարկե Պողոս առաքյալը խոսում է բաներ կա, որ ասում է, սա ես եմ ասում, սա Տերը չի ասում, բաները կա ասում է, սա Տիրոջից ընդունեցի։ Բայց մի բան, որ ակնհայտ է, Պողոս առաքյալի ուսմունքը, քարոզած ավետարանը արմատապես տարբերվում էր աշակերտների եւ Հիսուսի քարոզած ավետարանից։ Սա պետք է արձանագրել, սա պետք է արձանագրել, եւ ինչպես մենք հին կտակարանը ընթերցում ենք նոր կտակարանի լույսի տակ, այնպես էլ նոր կտակարանը պիտի ընթերցենք Պողոս առաքյալի լույսի տակ։ Սա հիմնային սկզբունքներից գլխավորն է, սիրելիներ, ինչի, որովհետեւ եթե մենք, տեսեք, եթե մենք չհասկանանք ինչ է քարոզել Պողոս առաքյալը, մենք չենք հասկանա ավետարանը, մենք չենք հասկանա նոր կտակարանի ուսմունքը։ Հասկանում եք, սա շատ կարևոր է, որպեսզի հասկանանք, որպեսզի մենք ճիշտ հասկանանք նոր կտակարանը, որպեսզի մենք ճիշտ հասկանանք Աստծո խոսքը, ճանաչենք ճշմարտությունը, մեզ պետք է հասկանալ ինչ էր քարոզում Պողոսը, մեզ պետք է հասկանալ, հայտնություն ստանալ Պողոս առաքյալի ուսմունքից։ Եվ ասեմ, պատահական չի, որ նոր կտակարանի կեսը Պողոս առաքյալը գրեց, եթե հաշվենք, որ Եբրայեցների թուղթն էլ Պողոսն է գրել, որը վիճաբանական է, ու առնվազն 13 գիրք Պողոս առաքյալը գրեց, եթե Եբրայեցներն էլ Պողոսինը, ուրեմն 14-ից 27 գրքից 13-14-ը գրեց Պողոս առաքյալը, եւ սա պատահական չի, սա պատահական չի, որովհետեւ տեսեք, ու մենք խոսենք այդ մասին, ինչու Հիսուսը Պողոսին կանչեց հենց այդ ժամանակ։ Տեսեք, Պողոսը այդ ժամանակաշրջանում, գուցե Պողոսը Հիսուսի երկրայի երկրի վրա եղած ժամանակաշրջանում նույնիսկ հանդիպածել լիներ Հիսուսին, բայց Պողոսը կանչվեց հետո, երբ որ Հիսուսը խաչվել էր, հարություն էր արել, երբ որ աշակերտները քարոզում էին ավետարանը, երբ որ Պողոսը հալածում էր Քրիստոսի եկեղեցին, մտածելով, որ ճիշտ գործ է անում, հասկանում եք, Պողոս առաքյալը սկզբունքային մարդ էր, գիտակից մարդ էր, եւ ինքը նախանձախնդիր էր, Ֆիլիպեսների թղթում ինքը ասում է, ես նախանձավոր եմ եւ նախանձախնդրության առումով հալածում էի Քրիստոս եկեղեցին, այսինքն ինքը ոչ թե սպանտան ինչ որ մի բան էր անում ինքնաբուխ ձևով, ինք դա անում էր համոզմունքով, այսինքն ինչ էին ասում քրիստոնյաները, քարոզում էին, որ Հիսուսը դա Մեսիան է, ինքը համոզված էր, որ սուտ են ասում, հասկանում եք, քրիստոնյաները քարոզում էին, որ Հիսուսը մեռավ եւ հարություն առավ, նա ասում է, Պողոս առաքյալը կարծում էր, որ սուտ են ասում, հասկանում եք, քրիստոնյաները քարոզում էին, որ նույն ժամանակ քրիստոնյաներ չէին կոչում, եւ դա աղանդ էր կոչում, հերձվածողներ էին կոչում, օտարուսմունք էր կոչում, հա, նազովրեցիների աղանդ էր կոչում այն ժամանակ, եւ նա մտածում էր, որ քրիստոնյաները քարոզում են, որ նրա շնորհքով ձրի են արդարացած, Պողոս առաքյալը համոզված է, որ սուտ են ասում, եւ ինքը ձեռնար մուխեր եղել, արմատախիլ անել այդ հերձվածողությունը, այդ ստությունը, եւ ինքը նախանձախնդիր էր, ինքը դա անում էր համոզմունքով, ինքը անում էր դա գիտակցված, ինքը համոզված էր, եւ Աստված կանչեց Պողոսին, Աստված կանչեց Պողոսին հենց Դամասկոսի ճանապարհում, որ ինքը ուղղակի շրջագայության չէր գնում, այլ գնում էր հենց այդ գործը անելու, Աստված կանչեց Պողոսին, կանչեց Պողոսին եւ հանձնարարական տվեց անմիջապես հենց այդտեղ։ Ու տեսեք, Պողոսի կյանքում մենք չենք տեսնում էվոլյուցիոն փոփոխություն, Պողոսի կյանքում մենք տեսնում ենք ռեֆորմացիա, հեղափոխություն ենք տեսնում նրա մտածողության մեջ, Պողոսի կյանքում էվոլյուցիա չէր, նա ուսումնասիրեց Աստծո խոսքը, ուսումնասիրեց, եկավ հանգեց այս եզրակացությանը, ոչ, այդպիսի բան չկա, Պողոս առաքյալի կյանքում ռեֆորմացիա եղավ անմիջապես, հասկանում եք, իր համոզմունքները այն ինչ որ մտածում էր, որ Հիսուսը Մեսիան չի, դա սուտ է, որ նրա շնորհքով ձրի արդարացած, դա սուտ է, է սուտ է, սխալը, իր մոտ անմիջապես փուլ եկավ, փլուզվեց, երբ որ Հիսուսը կանչեց, ասեց, ով ես դու, ասեց, այն Հիսուսը, որին դու հալածում ես, անմիջապես իր կյանքում այդ իր բոլոր այդ կառույցը, հավատքի կառույցը, իր համոզմունքների կառույցը փուլ եկավ, եւ ռեֆորմացիա տեղի ունեցավ։ Այո, ես կարծում եմ, այդպիսի ռեֆորմացիա
անհրաժեշտ է եւ կլինի յուրաքանչյուր նրանց կյանքում, ովքեր ուսումնասիրում են Աստծո խոսքը։ Շնորհքի ավետարանի հասկացողության ռեֆորմացիան տեղի է ունենում եւ տեղի է ունենալու իմ կյանքում այդ ռեֆորմացիան տեղի ունեցավ 17 թվին։ Ես որ այն ինչ որ ես հիմա քարոզում եմ, դա էվոլյուցիա չէր, որ ես ուսումնասիրեցի եկա հասա սրան, ոչ, դա ոնց որ Պողոսի կյանքում ես տեսա մի անգամ, մի անգամից իմ համար բացվեց, եւ ես որ այդ սկզբունքները բացվեց, ես սկսեցի ուսումնասիրել Աստվածաշունչը, այդ սկզբունքները հիմա նրա ամբողջ կառույցը, ամբողջ պատկերը փոխվեց։ Ես համոզված եմ այդպես տեղի ունեցել յուրաքանչյուր նրանց կյանքում, ովքեր որ ճանաչում են հիմա Տիրոջ շնորհքը եւ քարոզում են ավետարանը, եւ այդպիսի ռեֆորմացիա տեղի ունենալու յուրաքանչյուրի կյանքում արդարության խոսքը ճանաչելու համար, Փառք Տիրոջը դրա համար։ Եվ դրա համար շատ կարևոր է ուսումնասիրել նոր կտակարանը Պողոս Առաքյալի ավետարանի լույսի ներքո։ Ես որ այսպես եմ, կամ Պողոս Առաքյալի քարոզած ավետարանի լույսի ներքո։ Տեսեք, շատ կարևոր է այս համընկամանքը։ Պողոս Առաքյալը լոյալ էր շատ հարցերում։ Ինքը, մենք տեսնում ենք Պողոսին, ինքը շատ մեղմ, լոյալ, ինքը հանդուրժողական, հա, մեկ էլ հանկարծ տեսնում ենք շատ խիստ, սկզբունքային, ագրեսիվ, եւ ինչու՞ն էր նա շատ հանդուրժողական էր, ասում է, հրյաների հետ, հրյաների պես են վարվում, օրենքի տակ լինողների հետ, օրենքի տակ լինողների պես, հույների հետ, հույների պես, հեթանոսների պես, հեթանոսների պես, օրենք չունեցողների հետ, օրենք չունեցողի պես, այսինքն առաջի հայացքից ասում ես, ինչ խամելիոն է, հա, ես ինչ անողնաշանավոր, անսկզբունքային անձնավորություն է, ոչ, բայց նա այդպես էր վարվում ոչ կարևոր հարցերում, ոչ կարևոր հարցերում։ Եվ այո, գիտեք, այսօր մենք գիտենք, որ բոլոր քրիստոնեական ուղղության հավատացյալները մեր քույրերն ու եղբայրներն են, այո, ամեն, ալելույա, Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը մեր բոլոր քույրերի եւ եղբայրների համար, ամեն, ովքեր հավատում են Տեր Հիսուսին, հասկանում եք, եւ ես եւ զարմանալի է, որ շատ հավատացյալներ ուղղակի դա գալիս է ճշմարտությունը չճանաչելու պատճառով, եւ այ այդ կրոնի ոգին, ինկվիզիցիայի ոգին, այդ փարիսեցիական ոգին պատրաստ է սպանել։ Պողոս Առաքյալը փարիսեցի էր եւ նախանձախ խնդրության առումով եկեղեցին էի հալածում, հասկանում եք, երբ որ կրոնն է գերիշխում քո կյանքում, դու պատրաստ ես ոչնչացնել, սպանել, արմատախիլ անել, հասկանում ես, ուղղակի, բայց երբ որ դու ճանաչում ես, դես ճանաչում ես ճշմարտությունը, տեսնում ես, որ նրանք քո քույրերն ու եղբայրներն են, իհարկե այսօր էսպես են հասկանում, երբ մանուկ էի, մանկապես էի մտածում, երբ այլ եղա, մանկան բաները մի կողմ դրեցի, եւ երբ որ դու հասկանում ես, որ քո կյանքում այդ ռեֆորմացիան տեղի ունեցավ, դու հասկանում ես, որ իրա կյանքում էլ կարող է տեղ ունենալ, ուղղակի ժամանակ է պետք, ուղղակի պետք է քարոզել Աստծո խոսքը եւ Սուրբ Հոգին բացելու է ամեն մեկին։ Դրա համար, այո, մենք հանդուրժողական ենք բոլոր քույրերի եւ եղբայրների հետ հարաբերության առումով, բայց Պողոս Առաքյալը սկզբունքային էր ճշմարտության ճանաչողության առումով։ Գաղատասների թղթում տեսնում ենք իր ագրեսիվ եւ սկզբունքային դիրքորոշումը, եւ երբ որ ավետարանի սկզբունքները խեղաթյուրվում են, ով ձեզ խապեց անմիտ գաղատացներ, հիմար, այնտեղ հիմար խոսքն է օգտագործում, ասում է անմիտ, այսինքն հիմար, նու կոպիտ ասած այ տխմարն է, սենց այս տերմինոլոգիան է օգտագործում, ով ձեզ խապեց, այս ոնց է, որ դուք հոգով սկսեցիք, դուք ճանաչեցիք ճշմարտությունը, դուք ճանաչեցիք խաչը, Քրիստոսը ձեր առաջ խաչը ելած նկարագրեցի, հոգով սկսեցիք, մարմնով եք վերջացնում, Քրիստոսը չի կարա ձեզ օգնի, եթե ուզում եք օրենքի գործերով արդարանալ, շեղված եք Քրիստոսից, ընկած եք Տիրոջ շնորհքից, եթե դուք ուզում եք օրենքով արդարանալ, եթե ուրեմն եք ուզում աթել պատվի։ Մի խոսքով, մենք տեսնում ենք Պողոս Առաքյալին սկզբունքային եւ առանց զիջման, ասում է, եթե որևէ մեկ ով ուզում ալին, նույնիսկ երկնքից հեշտակ գա, ավետարանից, մեր քարոզած ավետարանից, որը կոչվում էր շնորհքի ավետարան, Պողոս Առաքյալն ասում է, կամ Աստծո ավետարան, տեսեք, այն ինչ որ Պողոս Առաքյալը քարոզում էր, այն ավետարանը, որ Պողոս Առաքյալը քարոզում էր, ուսումնասիրեք Սուրբ Գիրքը, նա կոչվում է շնորհքի ավետարան, նա կոչվում է Աստծո ավետարան, եւ կոչվում է
Աստծո արքայության ավետարան։ Հասկանում եք, նա այդ ավետարանը, դա ավետարանը, դա տեսեք, ավետարանը, բարի լուրը, դա այնա, ինչ որ քարոզում է Պողոս Առաքյալը։ Պողոս Առաքյալն է բացահայտում մեզ խաչի խորուրդը, նոր ստեղծված լինելու փաստը, նոր ուխտի իրողությունը, Պողոս Առաքյալն է մեր համար բացահայտում։ Հասկանում եք, սա հարությունը, Քրիստոսի այդ հարություն առնելու փաստը եւ իրողությունը, Հիսուսի այդ հոր աջ կողմում նստացնելու փաստը եւ իրողությունը, հասկանում եք, ասեմ այսօր շատ քրիստոնյաներ սրան չեն հավատում, այո, կարդում են, գիտեն, բայց դա իրանց համար դա ոնց որ խորուրդ է, վերացական մի բան է, Պողոս Առաքյալ դրա մասին խոսում էր որպես փաստ, իրողություն, եւ դա իսկապես փաստ է եւ իսկապես իրողություն է, եւ ովքեր չեն ճանաչում շնորհքի ավետարանը, այսինքն Պողոսի ավետարանը, իրանք չեն տեսնում դա փաստ, իրողություն, դրա համար իրանք ասում են, հասկանում եք, տեսեք, երբ որ մենք չունենք Պողոս Առաքյալի ավետարանը կամ շնորհքի ավետարանը, երբ որ մենք չունենք արդարության խոսքը, Աստծո ավետարանը, որ քարոզում էր Պողոս Առաքյալը, մենք ունենք աշակերտների ավետարանը, որն էր աշակերտների ավետարանը, տեսեք, մենք քիչ առաջ ես մի փոքր ակնարկ արեցի Հիսուսի ավետարանի մասին, եւ Հիսուսի ավետարանը սա էր, որ Իսրայելի արքայությունը, Աստծո արքայությունը, Աստծո արքայությունը երկրի վրա հաստատվել, դա Իսրայելի թակավորությունը, որ աշակերտները այդպես հասկանում էին եւ այդպես էլ պատկերացնում էին, եւ դա այն էր, ինչ որ Հիսուսը սովորեցրել էր, որտեղ Հիսուսը չէր կարող ուրիշ բան սովորացնել, աշակերտները Հիսուսի հարությունը, տեսեք, շատ կարևոր փաստ, գործ կառակելություն, երբ որ Կորնելիոսին գնաց քարոզելու Պետրոսը, որն էր գաղափարը, որովհետև Պետրոսը գործ կառակելոց 15-րդ գլխում, երբ որ այդ վիճաբանությունը եղավ եւ հանդիպեցին, գիտեք, դա մի օրվա խնդիր չէ, գործ կառակելոց 15-րդ գլուխը դա երկու ավետարանների բախման տրամաբանական հանգուցալուծում էր, երկու Պողոսի ավետարանի եւ աշակերտների քարոզած ավետարանի բախման հանգուցալուծումն էր տրամաբանական, եւ եկավ, որ իրանք պետք է հանդիպեին եւ Երուսաղեմ, եւ գործ կառակելոց 15-րդ գլխում գրված է, որ երկար վիճելուց հետո, երկար վեճ ունենալուց հետո իրանք եկան եզրահանգման, եւ միչեւ գործ կառակելոց 15-րդ գլուխը Պողոս Պետրոսը, իդեպ այդ Պետրոսն ասում է, որ հեթանոսների մեջ ինձ տրվեց ավետարանը քարոզել, Պետրոսն էլ գնաց հեթանոսների մոտ եւ իրան հաջողվեց, ինքը Կորնելիոսին էր քարոզում ավետարանը եւ մյուս հեթանոսներին, Կորնելիոսի տանը ավետարանը քարոզելուց ինքը այդ ժամանակ ինչ էր մտածում, ասում է, սրանցելա տրված փրկվել ինչպես մեզ, հեթանոսներին էլ ատրված փրկել ինչպես մեզ, եւ հրեաների, տեսեք, 12 աշակերտների գաղափարը ինչպիսին էր, ինչպես որ իրանք կարծում էին Իսրայելի թագավորությունը պիտի հաստատվի, եւ իրանց պատկերացումը ինչպես էր, գործ կառակելոց առաջի գլխու Հիսուսը, որ ասեց, գնացեք ավետարանը քարոզեք, ասեց ամբողջ աշխարհին, Հրեաստանում, Սամարիայում, չէ, Երուսաղեմում, Հրեաստանում, Սամարիայում, միջև աշխարհի ծայրերը, տեսեք, այս հաջորդականություն էր նույնիսկ տված, Երուսաղեմում պիտի ավետարանը քարոզվեր, պիտի ապաշխարեին, հետո Հրեաստանում, հետո Սամարիայում, հետո նոր միջև երկրի ծայրերը, հասկանում եք աշակերտների մտածելակերպը, Պողոս Առաքյալը եկավ եւ ինքը քարոզում էր հեթանոսներին, ու աշակերտների մոտ դա անհասկան է, ես ինչ ա կատարվում, դե բայց դեռ Երուսաղեմում չեն ապաշխարել, դեռ Հրեաստանում մարդիկ չեն ապաշխարել, ես ինչ ա կատարվում հեթանոսների մոտ, սա աշակերտների տրամաբանության մեջ չէր մտնում, հասկանում եք, ու մի շատ կարևոր ռեֆորմատիվ փոփոխություն, որ Պետրոսի հայացքների մեջ տեղի ունեցավ, դա արձանագրված է գործ կառակելոց 15-րդ գլխով, տեսեք, Պետրոսը եւ մյուս աշակերտները, որ մտածում էին, որ ավետարանը հեթանոսների մոտ քարոզվում է եւ հեթանոսներն էլ են
փրկվում ինչպես իրենք, սա շատ կարևոր շեշտադրում է։ Նրանք մտածում էին հեթանոսներն էլ են փրկվում ինչպես իրենք, սկզբում այդպես է։ Տեսեք Պետրոսն ինչ ասում գործ կարակելոս 15-րդ գլխում։ Երբ որ Հակոբոսը վերկացավ խոսեց, հետո Պետրոսը վերկացավ խոսեց, գործ կարակելոս 15-րդ գլուխ, 11-րդ, բայց հավատում ենք, որ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով փրկվում ենք մենք ինչպես նրանք։ Օ, Պետրոսը, Պետրոսի մտածելակերպի մեջ, Պետրոսի գիտակցության մեջ փոփոխություն էր տեղի ունեցել։ Եվ այս փոփոխությունը տեղի ունեցել իր փորձառությունից եւ Պողոսի ծառայության արդյունքում։ Այդ վիճաբանությունից հետո Պետրոսը վերականգնում է, ասպիսի խոսք ասում։ Ասում է, մենք էլ փրկվում ենք այնպես, ինչպես իրանք։ Տեսեք, սա շատ կարևոր է, դուք չգիտեմ, կռահեցիք, վերցրեցիք, ինչ ասցի ես նոր հիմա։ Աշակերտները մտածում էին, որ հեթանոսները փրկվում են այնպես, ինչպես իրենք։ Եվ հեթանոս եւ աշակերտների գաղափարը սա էր, հասկանում եք, փարիսեցիների գաղափարը, փարիսեցիների գաղափարը սա էր, աշակերտների գաղափարը սա էր, որ Մեսիան եկել է, եւ ինչ պիտի անենք հիմա, Հիսուսը Մեսիան էր, որ եկավ, մեռավ, խաչվեց, հարություն առավ, եւ ինչ պիտի անենք հիմա, պիտի շարունակենք ապրել բարեպաշտ կյանքով, կատարել օրենքը եւ ապրենք բարեպաշտ կյանքով եւ հաճեցնենք Աստծուն։ Սա հանդիսանում է այսօրվա շատ քրիստոնյաների, շատ եկեղեցիների ուսմունքը, որը տարբերվում է Պողոս առաքյալի ուսմունքից։ Հասկանում եք, աշակերտները այսպես էին մտածում, որ Մեսիան եկավ, հիմա պետք է շնորհակենք եւ հեթանոսները պետք է միանան մեզ, պահեն օրենքը, թլպատվեն եւ ինչպես մենք։ Բայց Պողոս Պետրոսը այստեղ ուրիշ բան ասում, 12-րդ գլխում արդեն ուրիշ բան ասում։ Ասում է, որ մենք էլ փրկվում ենք ինչ պես իրենք, ոչ թե իրենք էլ փրկվում են ինչպես մենք, այլ մենք էլ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով փրկվում ենք ինչպես հեթանոսներ։ Այսինքն կարիք չկա Մովսեսի օրենքի, թլպատության, հայրերի ավանդության, ծեսերի եւ արարողության, մենք նրա շնորհքով ձրի ենք արդարացած ինչպես հեթանոսները։ Սա ռեֆորմացիա է Պետրոսի մտածելակերպի մեջ, այն ինչ որ Պետրոսն էստեղ ասում է, սա ռեֆորմացիա է, սա այլ է, սա հետևանքն է Պողոս առաքյալի ավետարանի։ Եվ շատ կարևոր է, որ մենք սա տեսնենք, տարբերությունը այս ավետարանների, որովհետև տեսեք, այն հարցերը, երբ որ մենք ուսումնասիրում ենք ավետարանը, այն սկզբունքները, այն հարցերը, որի համար Պողոս առաքյալը պայքարում էր գաղատացների թղթում, որ պատրաստ էր ուղակի կռվել, որ պատրաստ էր ուղակի, հասկանում եք, կոմպրոմիսի չգնալ գաղատասների եկեղեցու հետ, անիցիալ լինեն նրանք, ովքեր այլ ավետարան են քարոզում, որոնք դες մոլորեցրեցին եւ այլն, այն հարցերը, որտեղ Պողոս առաքյալը սկզբունքային է եւ պատրաստ է պահել սկզբունքայինորեն, սրանք բանալի են հասկանալու նոր կտակարան։ Այս սկզբունքները բանալի են հանդիսանում ճանաչելու եւ հասկանալու նոր կտակարանը։ Դրա համար սիրելներ, այն ինչ որ ես ուզում եմ այսօր մենք վերցնենք, ուղղակի մենք շարունակելու ենք սա եւ ասեմ ավելի հետաքրքիր լինելու, սա շատ կարեւոր է, որ մենք հասկանանք ինչպես կողմնորոշվենք Աստվածաշունչը ընթերցելուց, այսօր շատերը չեն կողմնորոշվում։ Եվ սա էլ է ճիշտ ասում, սա էլ է ճիշտ ասում, ու հասկանում եք, ոմանք վերցնում են Աստվածաշունչ, ընթերցում են գծած Աստվածաշունչ կա կամ հենց այդպես տպագրված Հիսուսի խոսքերը կարմիր, հա, նկատած կլնեք, ռուսերեն Աստվածաշնչերում կա, հիմա հայերեն էլ կա, կարծեմ անգլերենում շատ կա եւ գուցե տարբեր լեզուներում են, ես ռուսերեն եմ տեսել, անգլերեն եմ տեսել դրանք, ուրեմն Հիսուսի խոսքերը, այսինքն այն ինչ որ Հիսուսն ասում, օրինակ ճշմարիտ ասում եմ կամ եւ Հիսուսի խոսքերը կարմիր է։ Ինչի համար է դա, ինչի համար է դա այդպես տպագրված, այսինքն կողմնորոշում, որ սրանք կարևոր բաներ են, եւ ասեմ, սա ավելի խճճում եւ մոլորեցնում է, որովհետեւ այն ինչ որ Հիսուսը ասում էր շատ դեպքերում,
Հիսուսը ասում էր օրենքի տակ լինողներին, օրենք, Հիսուս օրենքի տակ լինողներին քարոզում էր օրենք, եւ դա ճշմարտություն չէր։ Եվ դա ճշմարտություն չէր։ Օրինակ ճշմարտություն չէր, որ Հիսուսը այն երիտասարդին ասեց պատվիրանքները, ասեց ինչ անեմ, որ հավիտենական կյանքը ճար, ասեց պատվիրանքները պահում ես։ Այսինքն իսկապես պատվիրանքները ներեցեք, որպեսզի ձեր հայրն էլ ձեզ ների, դա ճշմարտությունը չէ, մենք գիտենք, որ դա ճշմարտություն չի, որովհետև մենք նրա շնորհքով ծրի ենք արտարած, մենք չենք ներվում ինչ որ բան անելու պատճառով, մենք ներված ենք նրա շնորհքով։ Մենք դա կարծում ենք Պողոս առ Հովանեսն ասում է, որ որդիակներ գրում եմ ձեզ, որովհետև ձեր մեղքերը ներվեց իր անվան համար։ Նույնիսկ Դավիթը գիտեր, երանելի այն մարդը, որի մեղքերը լեցին իր անվան համար, ասում ոչ թե ինչ որ բան անելու համար, այլ դա նվերա, կանում եք, դա փրկությունը նվերա, ներումը նվերա, արդարացումը նվերա, դա պարգևա, դա չի կարա պայմանական լինի, հասկանում եք, եւ որտեղից դա գիտենք, Պողոս առաքյալի ուսմունքից, շնորհքով եք փրկված, հավատքի ձեռքով, եւ սա ձեզնից չի, այլ Աստծո ձրի պարգևն է։ Այլ Աստծո ձրի պարգևն է, որ ոչ մեկը չպարծենա, որովհետև որ պարծենում է Տիրոջով պարծենա, ամեն, ալելույա, փառք Տիրոջը։ Պողոս առաքյալն ասում է, մարդիկ նշան են ուզում, հրեաները նշան են ուզում, հույները իմաստություն են փնտրում, իսկ մենք հարուզում ենք խաչալ Քրիստոս, հրեաներին գայթակղություն, հույներին հիմարություն, բայց այն հրեաներին եւ այն հույներին, որոնք կանչված են հավատացյալ հրեաներին եւ հույներին, Քրիստոսը Աստծո զորությունը, Աստծո իմաստությունը եւ Աստծո արդարությունը, ամեն, ալելույա, փառք Տիրոջը։ Դրա համար ասում է, նա Աստվածանից մեր համար եղավ, Քրիստոսը Աստվածանից մեր համար իմաստություն, փրկություն, սրբություն եւ արդարություն, որպեսզի ով որ պարծենում է, Տիրոջով պարծենա, ով որ պարծենում է, Տիրոջով պարծենա, ամեն, ալելույա, փառք Տիրոջը։ Ալելույա, օրհնյալ ամեն Տերը։ Սիրելիներ, ես մի քանի սկզբունքներ ցույց տվեցի, ուղղակի ինչպես ընթերցել Աստվածաշունչը, եւ այսօր որպեսի ամբողջացնենք, հա, Աստվածաշունչը դա Աստծո խոսքն է, մենք հիմա ես հաճախ ասել եմ, որ սա Աստծո խոսքը չի, եկեք ճիշտ հասկանանք, հասկանում եք, Աստվածաշնչում միայն Աստծո խոսք չի արձանագրված, Աստվածաշնչում կան մարդկանց կարծեր, մարդկանց խոսքեր, նույնիսկ անմիտ մարդկանց կարծիքներ, նույնիսկ տխմար բաներ կան գրված, սատանայի խոսքա գրված, տգետ մարդկանց խոսքեր կան գրված, ստուտ, բայց Աստվածաշունչը, Աստվածաշունչ Մատյանը, Սուրբ գիրքը տրված մեզ երկնքից, իր սենց ասած, նույնիսկ ամենավատ թարգմանությունը, ամենավատ թարգմանությունը Աստվածաշնչի, դա Աստծո խոսքն է տրված, որտեղ մենք կարող ենք ճանաչել ճշմարտությունը։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք սովորենք, ինչպես կողմնորոշվենք Աստվածաշնչում, ինչպես ուսումնասիրենք Աստվածաշնչը եւ ինչ տեսնենք Աստվածաշնչում։ Աստվածաշնչը տրված չի որպեսի, որպես բարոյագիտական դասախոսություն, այո, մենք կարանք որպես բարոյագիտական դասագիրք վերցնենք, կարդանք, եւ բայց դա քեզ օգուտ չի տա հավատքի առումով, փրկության առումով, հավատքի զորության առումով, դա քեզ օգուտ չի կարող տալ։ Ինչու՞, որովհետեւ բարոյագիտական դասախոսությունները հավատքի հիմք չեն հանդիսանում։ Առակած թուղթը դու կարաս կարծա շատ իմաստուն բաներ կտեսնես, հասկանում ես, առակած թուղթում շատ խորհուրդներ, լավ խորհուրդներ կարաս տեսնես, իմաստուն բաներ կտեսնես քո վարմունքի համեմատ, բայց ասեմ, Աստվածաշնչի ավետարանի պատգամի էությունը, Աստվածաշնչին մեզ տրվելու նշանակությունը, էությունը, իմաստը մեր վարվելակերպը փոխելը չի, որ մենք կարդանք, տեսնենք ինչպեսին պիտի լինենք եւ այդպեսին լինենք։ Շատերը մտածում են դրա համար Աստվածաշնչը տրվել, շատերը կարծում են Աստվածաշնչը որպես բարոյագիտական դասախոսություն, որպես իմաստուն խորհուրդների գիրք, հասկանում եք, այո, այստեղ կան իմաստուն խորհուրդների գիրք, դու կարող ես կարդալ եւ լավ հետաքրքիր բաներ տեսնել, այստեղ իմաստուն խորհուրդներ տեսնել, այո,
բայց Աստվածաշնչի միսիան, նպատակը, այս գիրքը տրված սա այլ բանի համար, որ մենք ճանաչենք ճշմարտությունը, եւ այստեղ արձանագրված է ճշմարտությունը, իսկ ճշմարտությունը դա խաչն է, ճշմարտությունը դա Քրիստոսն է, եւ խաչի խորուրդը մեր համար բացահայտում է Պողոս առաքրի մեջ, ինչ ունենք մենք Քրիստոսի մեջ, ինչ ճոխ ժառանգություն մենք ունենք Քրիստոսի մեջ, հասկանում եք, սա եկեք նայենք խաչի իրողությունը եւ խաչի խորուրդը, ասեք, մեր հին մարդը Քրիստոսի հետ խաչվեց, սա արձանագրում է Պողոս առաքյալը Ռոմեացիների 6-րդ գլխում, այս գիտենանք, որ մեր հին մարդը Քրիստոսի հետ խաչվեց, երբ մեռած էինք մեր հանցանքների մեջ, Աստված Քրիստոսի հետ մեզ կենթանացրեց, եւ Եփեսացիների թուղթ, սա արձանագրում է Պողոս առաքյալը, հասկանում եք, եթե մեկը Քրիստոսի մեջ անա, նոր ստեղծված է, հնեցան ամեն բան նոր եղավ, արձանագրում է Պողոս, այլևս որևէ մեկին մարմնով չգիտեք, այլևս որևէ մեկին, բայց հոգով գիտեք, հասկանում եք, սա գանձեր են, որ արձանագրում է, բացահայտում է մեր համար Պողոս առաքյալը, եւ դրա համար որպես հիմնային սկզբունք Աստվածաշնչ առաքյալի թղթերը, իհարկե այստեղ նաեւ պետք է առանձնացնել Հովանեսի թուղթը, որովհետեւ Հովանեսը մյուս աշակերտներից ավելի նա ճանաչում էր Տիրոջ շնորհքը, եւ գիտեր, պատահական չի, որ Հովանեսն ասում է այն աշակերտը, որին Աստված ավելի շատ ասին, ամենս նա գրում, որ սա է այն պատգամը, որ մենք Տիրոջից առանք, թե Աստված լույսը նրա մեջ խավար չկա, Աստված սեր է, եւ սրանում նա սեր է, որ մենք ճանաչեցինք եւ ընդունեցինք, եւ այդ Հովանեսն է գրում, ասում, դուք ներին հաղթեցիք, որովհետեւ մեծ աննա, որ ձեր մեջ է, քան նա, որ էս աշխարհում, հասկանում եք, Հովանեսը ցույց է տալիս խաչի վրա Քրիստոսի մեջ լինելու իրողության արդյունք, ով ենք մենք եւ ինչ ունենք մենք, հասկանում եք, դրա համար մենք կխոսենք այդ մասին, Հովանեսի առանձին առանձնանա կուսումնասիրենք եւ կնայենք Հովանեսի պատգամը, Հովանեսի պատգամի էությունը, բուն, բայց ավետարանը, Աստվածաշունչը, նոր կտակարանը եւ ամբողջ Աստվածաշունչը մենք կարդում ենք Պողոս առաքյալի ավետարանի լույսի ներքո, կամ Պողոս առաքյալի հայտնության լույսի ներքո, որը մեր համար բացահայտում է խաչի խորուրդը, հարության խորուրդը, խաչի եւ հարությունով Քրիստոսի կատարած ավարտուն գործը, եւ ով ենք մենք հանդիսանում Քրիստոսի մեջ, ինչ ունենք մենք լինելով Քրիստոսի մեջ, եւ ինչ կարող ենք անել լինելով Քրիստոսի մեջ, դրա համար այս արդյունքում մենք ասում ենք, մենք Աստված մեջ չի կանչել, որպեսզի մենք հնարավոր բաներ անենք, եթե չկա, եթե արանքից հանենք Պողոս առաքյալի թղթերը, մենք ուղղակի Մեսիան եկավ, մեզ ներեց, մեզ փրկեց, մեզ արդարացրեց, բայց մենք պիտի շարունակենք բարեպաշտ կյանքով ապրենք, հաճտերը գա մեզ տանի, ահա պատգամը, որ քրիստոնյաները, որին շատ եկեղեցիներ հավատում են, քրիստոնյաները հավատում են, բայց դա այդպես չի, մենք էստեղ ենք որպես Քրիստոսի մեջ նոր ստեղծվածներ, նոր անհատներ, մենք էստեղ ենք ինչպես Հիսուսը, Աստծո փառքի լիազոր ներկայացուցիչներ եւ նրա գերբնական զորության դրսեւորումն է, մենք Հիսուսի փոխարեն, Հիսուսի անունով էստեղ ենք որպես նոր մարդ, ինչպես Քրիստոսը, այնպես էլ մենք, եւ մենք ունենք նույն արդարությունը, ինչ որ Հիսուսը, նույն սրբությունը, ինչ որ Հիսուսը, նույն կատարելությունը, ինչ որ Հիսուսը, նույն զորությունը, ինչ որ Հիսուսը, այո, եւ նույն միսիան, ինչ որ Հիսուսը, այո, ներկայացնելու հորը եւ արգելելու դիվական սանձարձակությունը եւ արձակելու Աստծո փառքը երկրի վրա, իրականացնելու Աստծո ծրագիրը երկրի վրա, հաստատելու Աստծո արքայությունը, ամեն, ալելույա, փառք Տիրոջը, դրա համար նոր կտակարանը, դրա համար ավետարանը, ավետարանը, դա շնորհքի ավետարանն է, դա տեսեք, Պողոս առաքյալը շատ կարևոր խոսք ասում, ասում է, ավետարանով հայտնվեց Աստծո արդարությունը հավատքից ու հավատքի համար, որովհետև արդարը հավատքով ապրում, կվերցեց Ամբակումի Մարգարեության խոսքը, եւ
նա կիրառեց նոր ուխտի իրողության ներքո։ Ավետարանով բարի լուրը, այսինքն խաչի վրա Քրիստոսի կատարած եւ հարության միջոցով Քրիստոսի կատարած ավարտուն գործով, ավետարանը դա է։ Ավետարանը դա շնորհքի ավետարանն է, հայտնվեց Աստծո արդարությունը, որ մեկ դրա շնորհքով ծրի արդարացած հավատքով եւ հավատքի համար, որտեղ արդարը հավատքով ապրում։ Ինչ է նշանակում հավատքով ապրում, հավատալով խաչի վրա Քրիստոսի կատարած ավարտուն գործին, հավատալով հարության միջոցով Քրիստոսի կատարած ավարտուն գործին, հավատալով ով ենք մենք Քրիստոսի մեջ, ինչ ունենք մենք Քրիստոսի մեջ եւ ինչ կարող ենք անել։ Իսկ մենք այստեղ չենք անենք մեր կարողությունների առավելագույնը, մարդկային կարողությունների առավելագույնը, մենք այստեղ ենք ապրենք գերբնական կյանքով, այո, Հիսուսի կյանքով, այո, ոչ ուժովա, ոչ զորությամբ, այլ իմ հոգով, ասում Մատերը, Սուրբ հոգով մեր մեջ է Աստծո զորությամբ, ամեն, նրա շնորհքով, հավատքովա, որպեսզի շնորհքով եղա, այսինքն նրա կարողությունները, դրա համար Պողոս Առաքյալն ասում է, ինչ որ եմ նրա շնորհքով եմ եւ Իմ վրա իզուր չեղավ, որովհետեւ ես բոլորից ավելի աշխատեցի, ոչ թե ես, այլ այն շնորհքը, որ իմ վրա էր, այսինքն մարդկային կարողություններից վեր, հասկանում եք, 5 անգամ ձախկով ձախկվեցի, Պողոսի սրունկները ջարդվեցին, բայց նա բժշկվեց եւ մտավ քարոզեր, 3 անգամ 40-ից 1 պակաս ծեծկերա, բայց նա շարունակեց քարոզել, մի անգամ քարկոծեցին, իմացան մեռածը հանեցին քաղաքի դուրս աղբանոցը գցեցին, բայց նա հարություն առա, մտավ քաղաքը քարոզեց, սա բնական չէ, սա գերբնական է եւ այո, դա հնարավոր է միայն շնորհքով, միայն Աստծո հոգով, միայն հավատքով, սա քրիստոնյայի կյանքն է, յուրաքանչյուր քրիստոնյայի, ոչ թե ինչ որ առաքյալի եպիսկոպոսի, ինչ որ հովի, յուրաքանչյուր քրիստոնյայի, ասում է ինձ հավատացողը, ինձ հավատացողը, չի ասում ինձ եպիսկոպոսը, հովիվ, ինձ հավատացողը այն գործերը, որ ես անում եմ, ինքն էլ կանի եւ ավելի մեծ գործեր կանի, որտեղ ես գնում եմ հոր մոտ, ամեն, ալելույա, դրա համար Պողոս Առաքյալն ասում է, ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, որտեղ մենք գանձ ունենք մեր մեջ, ես հողեամանների մեջ գանձ ունեմ, դա Սուրբ Հոգին է, դա Աստծո գերբնական զորությունն է, դա Հիսուսի մեռելերից հարություն տվող Հոգին է, եւ մենք էստեղ ենք լինելու Աստծո փառքի լիազոր ներկայացուցիչները եւ նրա գերբնական զորության դրսեւորը, ամեն, ալելույա, փառք Տիրոջը, փառք Տիրոջը, եկեք ընթերցենք Աստվածաշունչը, ուսումնասիրենք Աստծո խոսքը, ճիշտ կարդանք Աստվածաշունչը, կողմնորոշվենք Աստվածաշունչը ընթերցելուց եւ հավատանք ու հավատալով կյանք ունենանք, ամենամեծ ու պատվական խոստումները, ինչպես Պետրոսն ասում է, որոնցով հաղորդակից ենք Աստվածային բնությանը, ամեն, ալելույա, փառք Տիրոջը, վերցնենք այդ խոստումը եւ լինենք Աստծո փառքի ներկայացուցիչները այս երկրի վրա, ալելույա, փառք Տիրոջը, եղեք օրհնված, եկեք աղոթենք մեր երկրի համար, եկեք աղոթենք այս իրավիճակի համար, ես հավատում եմ, որ ամեն բան լավ ալինելու, հավատում եմ, որ Աստծո կամքը մեր համար բարին հաճելին կատարյալն է, հավատում եմ, որ Հիսուս է եկավ, որ մենք ունենանք կյանք եւ լավ կյանք, լավ կյանք, ամեն, փառք Տիրոջը եւ ամեն բան լավ ալինելու, եւ այս երկիրը ոչ թե պատրաստվում է ավերվելու, այլ այս երկիրը պատրաստվում է Հիսուսի վերադարձին, ամեն, հազարամյա թագավորությանը, այո, Հիսուսը սուրբերի հետ թագավորի եւ այս աշխարհի թագավորները պետք է դառնան մեր Տիրոջը եւ նրա օծյալինը, ամեն, ալելույա, Հայր, շնորհակալ ենք քեզ, գոհանում ենք քո բոլոր օրհնությունների համար, քո բարության համար, քո ավատարմության համար, քո անսահման սիրո համար, ավետարանի համար, այո, շնորհակալ ենք խաչի համար, շնորհակալ ենք հարության համար, շնորհակալ ենք քո Սուրբ Հոգու համար, շնորհակալ ենք քո գերբնական զորության դրսևորման համար, որ ներգործում է մեր մեջ, այո, շնորհակալ ենք այդ կենդանի ջրի գետերի համար, որ բխում է մեր միջից, շնորհակալ ենք, որ քո խոսքը, քո հոգին աղբյուր է մեր ներսում, ամեն, շնորհակալ ենք, որ հիմա մենք ունենք այդ աղբյուրը, որ բխում է հավիտենական կյանքի համար, շնորհակալ ենք, ամեն, ալելույա, շնորհակալ ենք Տեր այն նախասահմանության համար, որով դու մեզ կանչել ես, շնորհակալ ենք Տեր, որ դու եկար, որ մենք ունենանք կյանք եւ լավ կյանք, ել ավելիով լի, լիառատ օրհնված կյանք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք Հայր, քո որդի Հիսուս Քրիստոս, խաչի համար, հարության համար, քո Սուրբ Հոգու համար եւ մեծ ու պատվական խոստումների համար, այո, Տեր, հավատում ենք, հավատում ենք եւ ընդունում ենք, օրհնում ենք մեր երկիրը Հիսուսի անունով, ամեն,
մեր երկրի համար խոսում ենք խաղաղություն, նա զովրեցի Հիսուս Քրիստոսյանով, ալելույա, ամեն։ Սատանա ձերքերը թերրու քաշել մեր երկրից, մենք արգելում ենք Հիսուսի անունով, ես դեմ եմ կանգնում պատերազմի ոգուն, ես դեմ եմ կանգնում առհավիրքին Հիսուսի անունով, խավար ձերքերը թերրու քաշել, քո թաթերը կարճ են կպնելու մեր երկրին, նա զովրեցի Հիսուս Քրիստոսյանով, ամեն։ Մենք փուչ ենք անում հեթանոսների խորհուրդները, ժողովրդերի մտադրությունները, մեր Աստծո պես, մեր հոր պես, ամեն, Հիսուսի անունով։ Եվ ասում են, գա քո թագավորությունը, լինի քո կամքը, սուրբ լինի քո անունը, ինչպես երկնքում, այնպես Արցախում, այնպես Հայաստանում, այնպես այս տարածաշրջանում, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, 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 ալելույա։ Օրհնում ենք այս երկիրը, օրհնում ենք Արցախը, օրհնում ենք Հայաստանը, օրհնում ենք այս տարածաշրջանը, խաղաղություն, այո, արժանապատիվ խաղաղություն մեր ազգին, ամեն։ Շնորհակալ ենք օրեշտակների համար, որոնք շարժվում են, շնորհակալ ենք քո զորությունների համար, որոնք շարժվում են այս տարածաշրջանում, ամեն, ալելույա։ Շնորհակալ ենք քո պաշտպանության եւ քո պահպանության համար, շնորհակալ ենք արթնության համար, ամեն, ալելույա։ Շնորհակալ ենք, որ մեր գյուղերն ու քաղաքները դառնում են Տեր Աստված քո արքայությունը, դառնում են քո փառքի ներկայացուցիչները, շնորհակալ ենք, որ մեր գյուղերն ու քաղաքները, այո, դառնում են քո թագավորության հիմնակարերը Հիսուսի զորավորանով, ամեն, ալելույա։ Մենք հավատում ենք Տեր քո խոսքին, մարգարեությանը, որ այլևս ազգ ազգի վրա պիտի վերջկենա, ամեն։ Անորեն ձերքերդ հեռու քաշիլ մեր երկրից, սա մեր գիրնա, եւ մենք թույլ չենք տա դու ավիրես ես այն։ Այլևս ազգ ազգի վրա պիտի չիելնի, այլևս ժողովուրդ ժողովրդի վրա պիտի չիելնի, այլ սուրերը խոփերի պիտի ձուլվեն, նիզակները հատոցների պիտի ձուլվեն, եւ ամեն մարդ իրա որդատուն գիտակ խաղաղության պիտի նստի Հիսուսի անունով, ամեն։ Այո, այո, մենք օրհնում ենք մեր երկիրը, մենք օրհնում ենք մեր ժողովուրդը, մենք օրհնում ենք այս տարածաշրջանը, եւ ասում ենք, գա քո թագավորությունը, լինի քո կամքը եւ սուրբ լինի քո անունը, ինչպես երկնքում, այնպես այս տարածաշրջանում Հիսուսի անունով, եւ Արցախում բռնկված արթնության կրակը լուսավորի շրջակա մահմեդական երկները Հիսուսի անունով, ամեն, ալելույա։ Այն որ հնարավոր չի մարդու համար, հնարավոր է քո համար, եւ հավատացողի համար ամեն բան հնարավոր է, ամեն։ Եվ մենք օրհնում ենք Հայաստանը, օրհնում ենք Արցախը, օրհնում եմ ամեն մի քրոջս ու եղբորս, ամեն։ Շնորհակալ եմ յուրաքանչյուրի համար, շնորհակալ եմ քո բոլոր օրհնությունների համար, ես խոսում եմ առողջություն, ամեն, նրա վերքերով դու բժշկված ես, ընդունիր ուղակի, վերցրու քո բժշկությունը, հավատքով վերցրու քո բժշկությունը, նա վերցրել է քո տկարությունները, նա կրել է քո հիվանդությունները, եւ նրա վերքերով դու բժշկված ես, նա մեր բոլոր կարիքները լցնում է իր լիության չափով, այո, Հիսուսի անունով պարտքը եւ աղքատության գերությունը արմատախիլ լինում, հեռանում է, եւ ֆինանսները գալիս են քո կյանքի մեջ, քո ընտանիքի մեջ, որտեղ Հիսուսը քո բոլոր կարիքները լցնում է իր լիության չափով, իր ճոխության չափով, փառքով, եւ ամեն բան տալիս է քեզ առատորեն վայելելու համար, ընդունիր սա, ընդունիր հավատքով, այո, ընդունիր եւ խոսիր հավատքի խոսքեր, արա հավատքի քայլեր, արա հավատքի գործեր, ամեն։ Այն ինչ որ եթե այն ինչ որ չէիր կարողանում, եթե ընդունել ես նրա վերքերով բժշկված լինելը, վեր կաց արա այն ինչ որ նախկինում չէիր կարողանում անել, ասա որ բժշկված ես, եթե հավատում ես որ բժշկված ես, այո, հավատա, եւ եթե հավատում ես, ասա որ բժշկված ես, ասա որ այդ հիվանդությունը հեռացած է, Հիսուսը կրելա քո հիվանդությունը, եւ վեր կաց արա այն ինչ որ նախկինում չէիր անում, ամեն, դու բժշկված ես, ընդունիր քո բժշկությունը, ընդունիր, քեզ պետք է հավատքի խոսքեր եւ հավատքի գործեր, հավատքի գործեր, հավատքի գործը բժշկության առումով ելեն ինչ որ չէիր կարողանում անել, ամեն, ինչու՞, որովհետեւ Հիսուսը բժշկել է քեզ, ընդունիր հավատքով, ընդունիր նրա շնորհքի առատությունը եւ արդարության պարգեւ, ամեն, ալելույա։ Փառքես Տեր, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, որ քո խոսքը կենթանի եւ զորեղա, շնորհակալ ենք, որ քո խոսքը հոգի եւ կյանքա, շնորհակալ ենք, որ քո խոսքը փոխում է իրավիճակները, փոխում է մեր երկրի իրավիճակը, ամեն, այս տարածաշրջանի իրավիճակը, շնորհակալ ենք, որ քո խոսքը գալիս է եւ փոխում է մարդկանց կյանքը, ընտանիքները, քաղաքներն ու գյուղերը, շնորհակալ ենք, որ քո խոսքը գալիս է եւ փոխում է տնտեսական վիճակը, այո, ֆինանսական վիճակը, ամեն, շնորհակալ ենք, մենք ընդունում ենք քո շնորհքի առատությունը եւ արդարության պարգևը, ալելույա, փառքես Տեր, գոհանում ենք քեզ, եղեք օրհնված սիրելիներ, եղեք օրհնված, եղեք օրհնված Հիսուսի անունով, ամեն, Հիսուսը եկա, որ մենք ունենանք կյանք եւ լավ կյանք,
էլ ավելիով լի լիարատ, օրհնված, փառավոր կյանք։ Ամեն, փառք Տիրոջը։